պետքի ասել, որ այս ձայնագրությունները հնչել են դեռ 1985 թվականին Երևանի հերատեսիլով, որտեղ եւ իրենց կարծիքը հայտնեցին անվանի երաշտագետ եւ պատմաբանները։ Հաղորդավարն էր երաշտագետ Ալիս Քալանթարյանը։ Տարբերի օրտակտորներ, հին հայկական նորաբարանների հայտնաբերումը եւ վերստեղծումը ներկայերում ոչ միայն գիտական իմացական, այլ նաեւ քաղաքական նշանակություն ունի։ Պետական աշխատանքի շնորհիվ Խաչատուր Աբուդյանի անվան հայկական պետական մանկավարժական ինստիտուտի կուլտուրայի ֆակուլտետի դասախոս Էդվարդ Բարտերյանին հաջորդել վերստեղծել հին հայկական տողային նորաբարանների մեկը, որը հեղինակը պայմանականորեն անվանել է «Թող»։ Հանրապետության ժողովրդական նորարարության լավագույն մասնագետները բաժանորդականորեն ընդունեցին այս նորաբերանի վերստեղծման փաստը։ Ահա թե ինչ ասաց այդ առիթով ժողովրդական նորարարության ստորագրության հանրաժողովի նախագահ, արվեստագիտության թեկնածու, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր Մարգարիտ Քրիստյանը։ Ըստ հարստի ակտիվագիտական ծրագրերի, այդ պրոյեկտը հնչել է դեռևս շին և միջնադարյան Հայաստանի երաշտական կենցաղում։ Էդվարդ Բարտերյանի աշխատանքը բարձր գնահատեց նաև արվեստագիտության թեկնածու, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր Ռոբերտ Աթայանը։ Էդվարդ Բարտերյանի ստեղծած նորարարանը ըստ ամենայնի հետաքրքրական ու ծառանկային է։ Այժմ նաև նոր ստեղծվող նորարարները ընդգրկել երաշտական ուսուցման բնագավառը։ Ահա թե ինչ լավագույն ուղղություն մասին Հայաստանի գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս պատմաբան Կարտոզակիր Գուրեն Երեմյանը։ Ինչպես հարաստի ակումբների վրա Էդվարդ Բարտերյանը հատկապես նշեց այն նորարարների տարածումը քրիստական ժամանակաշրջան։ Ինչպես զեկուցումը, այնպես էլ նրա երաժշտական իլյուստրացիան մեծ տեղահանքով ընդունվեց սիմպոզիումի մասնակիցների կողմից։ Այս անգամ դա Մոսկվայում կայացած Սովետական Միության ժողովուրդների տարազների և նվագարանների ցուցահանդեսներ։ Էդվարդ Բարտերյանը իր վերստեղծած նվագարանի համար արժանացավ բրոնզե մեդալին։ Պետք է ասել, որ այդ բրոնզե մեդալի պատմությունը մի քիչ տարօրինակ էր, և այդ ցուցահանդեսի կազմակերպիչները շվարած էին, թե ինչ անեն, պատմական արժեքը անժխտելի էր, և վերջ ի վերջո որոշեցին նման մեդալի ինձ արժանացնեն։ Շատ հետաքրքիր է ձեր այն նյութը, որը նկարահանված էր Լուվրում, այսինքն դուք ներկայացրեցիք համաշխարհային արվեստը և հայ արվեստը մի ամբողջական երևույթի կոնտեքստում։ Ես սկզբից ասեմ, որ այն կոչվում է Լուվրի Սուրբ Գրոց երգը։ Արդեն բաբականին ամփոփիչ վերնագիր է, որովհետև հենվելով Սուրբ Գրքի տվյալների վրա, ես բացահայտում եմ և հին արևելքի և միջերկրածովային շրջանի մշակույթը, և հատկապես հայ մշակույթի տեղը այդ ամեն ինչում։ Եվ ինչու ես վերցեցի Սուրբ Գիրքը, որովհետև հնագույն Սուրբ Գիրքի թարգմանությունները, դա հունարենն է, չհաշված եբրայերենը, ասորերենը, հունարենը, լատիներենը և հայերենը։ Այս 4 գրքի համեմատական վերլուծության վրա ես ցույց եմ տալիս, թե Սուրբ Գրքի երաժշտությունը ինչպես պետք է լիներ։ Պարոն Բարսեղյան, այս հետաքրքիր զրույցի մեջ կարծես կողք դրեցինք ձեր գործունեության ուրիշ ասպարեզները ևս։ Դրանցից կարևորագույնը ես համարում եմ դասախոսական ձեր գործունեությունը։ Գիտեք ինչ, ամեն ինչ շաղկապված է իրար հետ։ Պետք է ունենաս ուղակի սեր դեպի քո մասնագիտություն, դեպի քո արվեստը և դեպի երեխաները կամ դեպի ուսանողները։ Եթե այդ սերը եղավ, հիմքում
ամեն ինչ կկարգավորվի։ Եվ հետագայում ես ունեցա լավ ուսանողներ, օրինակ այսօր բավարար ու ուսանողները, մեկը ամբիոնի վարիչն է, հայտնի կոմպոզիտոր Արա Գևորքյանը, մյուսը երգչուհի է, հայտնի Լեյլա Սարիբեկյանը, մյուսը նվագախմբի ղեկավարն է, պրոֆեսոր Կոլա Մարտիրոսյանը, եւ այլը եւ այլը։ Պատահական չէ, որ նման ուսանողներից կազմած նվագախմբով մենք հաղթեցինք միջազգային երկու մրցույթ փառատոններում, որը անցկացվում Մոսկվայում եւ հետո Սլովակիայում, եւ երկու անգամ էլ մենք ստացանք դափնեկրի կոչում։ Այդ չեմ ասում, որ Արցախյան շարժման առասպելական, կարելի ասել, շեփորահարը, որը ցույցերի ժամանակ նվագում էր հայտնի շեփորի նվագը, դա նույնպես իմ ուսանող Աշոտ Միրզոյանն էր։ Այդպեսի ուսանողներ ես շատ եմ ունեցել, ուղղակի այն առարկաները, որ ինձ մոտ անցել են, հաջողացել են շարունակել արդեն պրոֆեսիոնալ դաշտում եւ որոշակի հաջողությունները, որով ես հպարտանում եմ, եւ այսօրվա օրով ես կարող եմ պարզ իրանց երեսին նայել, իրանք էլ միշտ ուրախ են ինձ տեսնելու։ Դա հրաշալի, որովհետեւ դասախոսական այդ ձիրքը, երևի այդ սերը, դա բնազդ է երևի։ Աստծո տված ինչ-որ մի շնորք է նաև, որովհետև ոչ բոլորը կարող են դասավանդել, լինելով լավ մասնագետներ, բայց ձեզ մոտ տեսեք ինչպես է ստացվում, որ դուք մինչ օրս պահպանում եք այդ կապը ձեր ուսանողների կամ ձեր աշակերտների և ձեր մեջ։ Ձեր բազմաժանր գործունեության մեջ, իմ կարծիքով, նաև ինչ-որ մի հետաքրքիր ասպարեզ է ձեր հասարակական գործունեությունը։ Հասարակական գործունեություն, որը ուղղված է Հայաստանին, որը ուղղված է կապերին Հայաստանի հետ, եւ այս խանդավառ վերաբերմունքը դեպի հարազատ երկիրը, իհարկե մենք կարող ենք ասել, որ սա ձեր կյանքի կարևորագույն հատկանիշներից մեկն է։ Ես ընդհանրապես հայրենասիրություն բառը ընդունում եմ շատ սովորական երևույթ։ Դու աշխատում ես քո կարողության չափ օգտակար լինես, որտեղ մտածում ես, ինչու ես իմ կյանքը դնեմ, որ ուրիշի ժողացին ջուր լցնեմ, քանի որ մեր արտերը մնում են խոփան։ Երկե մեծ հետագրքրությունն է նախերաջ դրդում, նաև սերը դեպի քո հայրենիքը, որը անշահ խնդիր ասեմ ճիշտ չի լինի, որտեղ այն հոգեկան բավականությունը, որ դու ստանում ես, դա էլ քո շահն է։ Ձեր հրաշալի բազմաժանր գործունեությունը բերեց իր հետ շատ հետաքրքիր վերաբերմունք մարդկանց ձեր նկատմամբ, մեծ հարգանք, մեծ սեր։ Դուք դեռ երիտասարդ եք, թեպետ մենք կարող ենք այսօր շնորհավորել, բոլորս միասին շնորհավորել ձեր հոբելյանը։ Սա մի գեղեցիկ ժամանակաշրջան է, երբ մարդը մի կողմից կարծես ամփոփում է իր անցած ճանապարհը, մտածելով նրա մասին, թե ինչ է նա արել, իսկ մյուս կողմից իհարկե սա նաև նոր կարծես ճանապարհ բացելու ինչ-որ մի ասպարեզ է, որը միշտ մեզ հետ պետք է լինի, և ես ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն, նորանոր ստեղծագործական նվաճումներ, իհարկե նաև այն զգացմունքային լայն աշխարհը, որը գոյությունն է, որը կա։ Շատ շնորհակալություն, քանի որ մարդ մտքեր ունի, դեռ իրականացնելու գործեր ունի, դեռ հետագրքրություններ ունի, նա այդ տարիքը չի զգում, եւ տա Աստված, որ չզգա, որովհետեւ մարդ երբ է ծերանում, երբ որ արդեն զգում է, որ ինքը անելիք չունի, ասելիք չունի, եւ որոշ չափով լինելով նախկինում մարզական կյանքի մասնակից, ես աշխատում եմ պահպանել իմ մարզավիճակը, եւ բացի դրանից իմ խորը հետագրքրությունները, դեռ չավարտված գործերը ինձ թույլ չեն տալիս ծերանալ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, նորից եւ նորից շնորհավորում ենք եւ ցանկանում մեծ եւ մեծ հաջողություններ։ Ձեզ շնորհակալություն եւ ցտեսություն, մինչ նոր հանդիպումներ։